Մեր տունը Հայաստանն է կուսակցության վարչապետի Թեկնածու պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը ներկայացել է մամուլի ասուլիսով։ Կուսակցության վարչապետի Թեկնածուն մասնավորեցրել է, թե ինչու ձայն տալ հենց իրենց կուսակցությանը, նշելով, որ իրենց իշխանության գալու դեպքում հիմնական խոստումներից մեկն այն է, որ իրավական սահմաններում կպատժվեն բոլոր նրանք, ովքեր մեղք են գործել երկրի ու պետության դեմ։ Եվ նրանց մեղքերը տեղավորվում են սևով սպիտակի վրա գրված օրենսդրության տիրույթում, նրանք պատասխանատվություն են կերելու, նրանք պատժվելու են, մեր խոստում թիվ մեկը հետևյալն է, բոլոր նրանք, ովքեր կատարել են զանցանք երկրի ժողովրդի նկատմամբ, լինի դա քրեական, լինի դա տնտեսական հանցագործությունների տիրույթում, լինի դա չարաշահում պետական կառավարման համակարգում, լինի դա առավել ևս աղետի բերած որևէ գործունեության առումով, առավել ևս այդ, նրանք բոլորը պատժվելու են։ Ըստ Ուրիխանյանի, Հայաստանում այսօր կան ներկա ու նախկին իշխանություններ, որոնք վախենում են հզոր պետությունների, այդ թվում ռազմավարական գործընկերոջ առաջ հարցեր դնելուց։ Ուրեմն նման իշխանությունների գործունեությունը պետք է վերջտրվի։ Եթե մարդիկ չստանան այն, ինչ ակնկալում են, ինչ է տեղի ունենալու։ Մենք ունենալու ենք առավել քան երբևէ հուսալքված քաղաքացի, հիասթափված, հուսահատված քաղաքացի, որն այլևս հուսահատված ու հիասթափված է ոչ միայն սոցիալական ճգնաժամում ապրելու պատճառով, այլ սեփական երկրում կյանքի պլանավորման առնվազն 10-օրյա հնարավորություն չունենալու պարագայում։ Ինչ վերաբերում է Հայաստանի Հանրապետության սահմանների անձեռն մխելիության հարցում ՀԱՊԿ-ի դերակատարությանը, ապա Ուրիխանյանը նշեց, որ իրենց քաղաքական ուժն ընտրություններում հաղթելու դեպքում Ռուսաստանից ստանալու է այդ հարցի պատասխանը ու այն ներկայացնելու է նաև հանրությանը։ Ըստ Ուրիխանյանի, հաջորդ կարևոր հարցը ռազմական դաշնակցին գերիների վերադարձի հարցն է։ Մարդիկ տեղեկանալու են նրա մասին, որ մենք կապ ենք հաստատել ռազմավարական գործընկեր պետության հետ, մասնավորապես ՀԱՊԿ անդամ մյուս երկրների կամ առնվազն քարտուղարության հետ, և տեղեկացրել ենք, որ ժամերանց սկսում է հակազդեցության գործողություն, պատժիչ գործողություն մեր սահմանը ապօրինաբար հատած, մեր օրենսդրության և տրամաբանության շրջանակներում ապօրինաբար մեր սահմանը հատած թշնամական ուժերի նկատմամբ, ինչից բխում է, որ վարկյաններ անց առնվազն երկկողմանի համաձայնագրի շրջանակներում ռազմավարական գործընկեր Ռուսաստանի Դաշնության զինված ուժերը 102 բազայի հենակետ հանդիսացող Գորիսի ստորաբաժանումների միջոցով կրկնում են վարկյաններ անց պիտի իրականացնի այն ռազմական օպերացիան, որի արդյունքում թեման կփակվի ընդմիշտ և հավերժ։ Նշենք, որ Տիգրան Ուրիխանյանի գլխավորած «Մեր տունը Հայաստանն է» կուսակցությունը խորհրդարանական ընտրություններում հանդես է գալիս 10-րդ համարի քվեաթերթիկի ներքո։ Տիգրան Ուրիխանյան, այսօր։